հատ սթափվեք։ Կողային կենտրոնները այս հրեշավոր, մեզ այլևս թույլ չեն տալ, որ մենք հիմա 4-րդ հանրապետություն ունենանք, չենք ունենալու էլ հանրապետություն, պետություն չենք ունենալու։ Պուտինի ձերբակալելը մեզ ինչ, դրա վրա ինչ եք ուրախացել։ Եթե պատերազմ եղավ, ապա Սյունիքը, Ջերմուկ, Ամբոջ, Վայոցձորի հատվածը սրան կտրելու են։ Բայց ես այնուամենայնիվ հավատում եմ մեր վերջին խելքին։ Բարձրացած Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել են 44-օրյա պատերազմում մահացած Հայկ Մելիքյանի մայրիկին, Նայր Ամելիքյանի շնորհակալություն Տիկին Մելիքյան հրավերելու համար։ Տիկին Մելիքյան, դուք հայտարարությամբ եք հանդես եկել, որ ապրիլի 4-ին բոլորին սպասում եք ազգային ժողովի դարպասների դիմաց ժամը 16:00-ին։ Ինչ է սպասվում այդ օրը եւ ինչ եք ակնկալում։ Գիտեք, այդ օրը ուրեմն մենք ծրագրավորել ենք բողոքի ակցիա։ Եվ ասեմ նախապատմությունը, մենք մոտ 1 ամիս առաջ արդեն այդքան կա միասին այդ հարթակով, միասին շարժման մասնակիցներով բանաձև ենք ներկայացրել ազգային ժողով Արցախի ինքնորոշման ճանաչման հարցով, քանի որ մենք գիտենք այսօր դա ավելի քան առաջնահերթ հարց է, եւ եթե առաջ Արցախ ինքնորոշման իրավունքի հարցը այդպես շատ առաջ էր մղվում, ինչու, որտեվ կար բանակցային գործընթաց, քանի որ այդ պայմաններում ասում էին, որ դա կարող է վնասել բանակցային գործընթացին, հետևաբար դա շատ չէին առաջ մղում, ապա այսօր ոչ բանակցային գործընթաց կա, այսօր մենք տեսնում ենք այս խայտարակ իրավիճակը, եւ մենք այդ բանաձևն ուղարկել ենք նախ որպես զսման միջոց, եւ իհարկե վերջին հաշվով ամբողջ ուրեմն աշխարհը հարց է տալիս, եթե դուք ինքներդ չեք ճանաչել, ապա մեզնից ինչ եք պահանջում։ Եվ իհարկե զարմանալի չէ ազգային ժողովի իշխող խմբակցության կողմից այդպես էլ որևէ արձագանք չեղավ, ինչ որ մենք սպասում էինք, եւ դրա արդյունքում մենք որոշեցինք, որ անենք ողոքի ակցիա, նախ եւ առաջ հենց Արցախ ինքնորոշման հարցի մեր պահանջի հետքերով, եւ երկրորդը, որպեսզի անվստահություն հայտնենք այս իշխանություններին, եւ իհարկե նաեւ դրանով այս ակցիայով ազդարարենք միասին շարժման մուտքը, սկիզբը գործունեության, եւ հանրությանը ներկայացնենք մեր հետագա քայլերի ճանապարհային քարտեզը, եւ ըստ էության սկսենք մեր բողոքի ակցիաները եւ պայքարենք այնքան, ինչքան պետք լինի, որպեսզի վերջապես մեր պետությունը, մեր երկիրը ազատագրենք այս խունտայից, քանի որ ամբողջ համաշխարհային փորձը ցույց է տալիս, որ բռնակալներին հրասնելու այլ ընտրանք ցավոք սրտի չկա։ Միակ ուրեմն ճանապարհը դա բողոքի ակցիաներն են, դա հանրային ընդվզումն է, դա ժողովրդական ընդվզումն է, եւ միայն դրա արդյունքում հնարավոր է սրանց հեռացնել։ Հիմա մենք այդ հույսով դուրս ենք գալիս փողոց, եւ ես ասեմ, որ միասին շարժումը ինքը բաց հարթակ է, եւ այդ շարժման դրական կողմը, ամենադրական կողմը ինչն է, ինչը նաեւ գրավել է ինձ, որտեւ ես գիտեք ամեն բանի մեջ մտնող չեմ, էլի սկզբունքներ ունեմ, որ այնտեղ ներկայացված են բոլոր ճյուղերը, բոլոր թևերը ընդդիմության, այսինքն չկա ինչ-որ կուսակցական խնդիր, այնտեղ չկա դու ես այս թևից ես, դու սպիտակ ես, դու սև ես, դու հին ես, դու նոր ես, բոլոր նրանք, ովքեր իրենց պետության համար պատրաստ են կանգնել, այդ հարթակը այդ սկզբունքի վրա է ստեղծված, եւ այնտեղ մենք շաբաթը մի քանի անգամ ունենում ենք ժողովներ, հավաքներ, եւ եթե դուք օրինակ այնտեղ ներկա լինեք, կտեսնեք, թե ինչ բազմազանություն է, եւ դա շատ ուրախացնում է, եւ այնտեղ կան բազմաթիվ ուրեմն կուսակցություններ, ՀԿ-ներ, անհատ մարդիկ, տարբեր մասնագիտության տեր մարդիկ նորից, որոնք եկել են ընդամենը մեկ նպատակի համար, իրենց պետության, իրենց երկրի փրկության համար։ Տիկին Մելիքյան, մտավախություն չունեք, որ հենց առաջին կետը, հա, անկախության ճանաչումը արհեստածին է դառնալու, քանի որ մենք այս պահին էլ անվտանգության երաշխավորության չենք Արցախի։ Մենք մեր անվտանգության երաշխավորը չենք այլևս։ Մարդը պարզ ասում է, ես անգամ Հայաստանի անվտանգությունը չեմ կարող ապահովել։
ել, ինչի մասին։ Եվ այս իշխանության ուրակարգում միայն հանձնել, հանձնել եւ հանձնելն է։ Միթե նրանք կգնան անկախության ճանաչման։ Իհարկե ոչ նրանք չեն գնա, բայց մենք էլ չենք կարող անգործ նստել եւ սпасել, թե սրանք ինչպես են, մաս առ մաս հանձնում մեր երկիրը եւ իրականացնում իրեն ծրագիրը։ Գիտեք, շատերը այսօր ասում են, մենք հուսահատ ենք, մենք չգիտեմ այսպես, մենք չգիտեմ այնպես, անիմաստ է, ու սկսում են այդ հուսահատեցնող իրենց կոչերը, որ մեկա որևէ բանի չեք հասնելու, ես դա չեմ ընդունում։ Ես գիտեմ իմ կյանքի փորձով, որ չկա այնպիսի մի բան, որ դու իսկապես ուզես, իսկապես կպնես, իսկապես հետևողականորեն դրա համար պայքարես եւ դու դրան չհասնես։ Մենք հիմա այնտեղ ես տեսնում եմ, այնուամենայնիվ ես այդ կորիզը տեսնում եմ, ինչպես արդեն ասացի, այդ է պատճառը, որ ինձ գրավեց այս հարթակը։ Ես այնտեղ տեսնում եմ մարդկանց, ովքեր պատրաստ են ամեն օր կանգնել եւ լինել փողոցում, մինչեւ որ այդ համազգային ընդվզումը կկանա, մինչեւ որ այս ժողովուրդը այն հատվածը, որը դեռ այսպես անմասն է, որտեղ ունենք մի մեծ հատված, որը շատ զգոնա ու շատ արթուն, այն հատվածն էլ, երբ որ արդեն կհասկանա ու ոտքի կկանգնի, այդ դեպքում սրանց այլևս իշխանության մնալու որևէ շանս չի լինի, ես դրան հավատում եմ։ Մենք հիշում ենք սեպտեմբերյան դառը փորձը, այդ բողոքի ակցիայի, երբ մարդիկ ընդվզեցին, դուրս եկան հենց ազգային ժողովի դարպասների մոտ ու մարդկանց տուն ուղարկեցին։ Դուք եւս հարթակում եք ու հիշում եք ինչ կատարվեց այնտեղ։ Ես ոչ միայն հարթակում եի, Հրանտ ջան, ես ասեմ, այդ բանը սկսվել է մեզանից, այսինքն մենք ամսի 13-ին մի քանի ծնողներով գնացել ենք, նստածույցը սկսել ենք, քնել ենք ազգային ժողովի դարպասների մոտ, այնտեղ արդյունքում շատ ու շատ մարդիկ են մեզ միացել եւ իհարկե հետո ամսի 15-ին տեղի ունեցավ այդ անսպասելի պորտկումը եւ ես դա հասկանում եմ, դա ոչ միայն պայմանավորված էր մեր կոչերով, այլ նաեւ մարդկանց բնազդով, գիտեք, երբ որ պատերազմը արդեն նորից հերթական անգամ ահագնանում է, երբ որ ծնողները գիտեն, որ այնտեղ իրենց երեխաների կյանքն է վտանգված, շատ ցավալի բան եմ ասում, դրան չպիտի հասնի բանը, բայց երբ որ արդեն սեփական այն որ ասում աշայի սեփական երեխայի սեփական տան հարցն է բարձրանում, մարդիկ բնազդով դուրս են գալի, բայց երկիրն էլ է սեփական, համարեք որ այս երկիրն էլ ձեր ծնողն է, ձեր երեխան է, ձեր տունն է, որտեղ եթե այս երկիրը չլինի, մենք որևէ մեկս չենք լինելու։ Եվ ինչ այնտեղ տեղի ունեցավ, այնտեղ ինչ որ տեղի ունեցավ, իհարկե այս այլանդակ իշխանությունները մենք արդեն գիտենք, չէ՞, ունեն բոլոր լծակները եւ հնարավորությունները, իրենք իրենց տերերի հետ միասին ուշի ուշով հետևում են ցանկացած զարգացման եւ իրենք այդ բոլոր զարգացումների պարագայում անկախ նրանից ինչ սցենարով կգնա, իրենք ունեն լուծումները, մենք չունենք։ Եվ ես դրա համար եմ ապադրում ընդդիմությանը, որ այս 4.5 տարում նրանք պետքա այնքան աշխատեին, որ ա եթե 500 մարդ եկա, ես պիտի անենք, 1000-ը եկավ, ես պիտի անենք, 10000-ն եկավ, ես պիտի անենք, եւ վերջապես եթե այսպես գնաց զարգացումները, ուրեմն մենք պիտի ունենանք այս լուծումը, դա պիտի նախորոգ, դա ծրագիր է, հասկանում եք, ծրագիրը պիտի կազմվի եւ պետքա առաջնորդվես այդ ծրագրային կետերով, սպոնտան այդ պահին ուղակի գիտեք ինչ կլինի, այդ պահին կմտածենք, այդպես չի լինում, հատկապես երբ մենք գիտենք այսօր մենք ինչ մեքենայի դեմ ենք պայքարում, եւ այդ հրեշավոր մեքենան աշխատում է մեր պետության, մեր ժողովրդի դեմ եւ ներսից եւ դրսից։ Հետեւաբար այդպես պատահական Քաչնազարի նման նորից վերկանալ եւ գնալ, հասկանալով թե իրենք ինչ տեխնոլոգիաներ են կիրառում, ինչ միջոցներ ունեն, եւ գնալ այդպես կանգներ ասել, լավ, այդ օրը տեսնենք, կզարթնենք, ինչ կլինի, կմտածենք, այդպես չի լինի։ Բայց հիմա մտավախություն չունեք, որ ընդդիմությունը գալու է ասելու, այդ դարպասները հանկարծ չկոտրեք, մեկն էլ քասի, գնացեք առավոտյան թարմուժերով վերադարձ։ Գիտեք, տեսեք, մենք չունենք, որտեղ մենք մեզ մոտ հիմա մենք ինչ որ որոշում ենք, դա քվեարկության արդյունքում է, օրինակ այն ակցիայի պահը ասեմ, այնտեղ քվեարկեցինք, մարդիկ կան, ովքեր դեմ էին, որ բողոքի որևէ ակցիա անենք, ասում էին պետք չի, դեռ սպասենք, եւ էլի տարբեր կարծիքներ ունեցող մարդիկ կային, բայց մեծամասնությունը քվեարկեց ի օգուտ բողոքի ակցիայի։ Հիմա նույնը, մենք օրինակ հիմա արդեն ուրբաթորը պետք է հատուկ աշխատենք ծրագրային կետերի վրա, թեև արդեն ունենք
այսպես ասած, կմախքը, բայց պետք է նաև աշխատենք այդ օրը եկա մարդիկ, ստացվեց, ինչ ենք մարդկանց, ինչ ուղերձ ենք խղելու, մարդկան չենք ասել, որ դե գնացեք տուն, այս կպետքա հաջորդիվ քայլերի մասին մարդկանց իրազեկես, որ մարդիկ չհիասթափվեն և հերթական անգամ այս ամենը չփոշիանա։ Եվ դա նորից եմ կրկնում, դրա մասին պետքա նստել, լուրջ մտածել, կազմել ծրագիր և այդ ծրագրով առաջ գնալ։ Հիշում եք սովետի ժամանակ կային այդ նույն հնգամյա պլանները եւ այլն, դա պատահական չէ, դու պիտի թիրախ ունենաս, թե ուր ես գնում, ինչ նպատակով եւ այդպես են բոլոր շարժումները, ես որտեղ շատ եմ ուսումնասիրել։ Տեսեք, ամեն տեղ, որտեղ կա պարակտված հասարակություն, այնտեղ պատկերը հետեւյալն է. 5%-ը, 5-ից 10%-ը, դա բուն ընդդիմությունն է, այսինքն ոչ միայն կուսակցությունները, ինչ որ կազմակերպությունները, այլ նաև ժողովուրդը։ Այնուհետև այնտեղ կա լսարանային ընդդիմությունը, մոտ ուրեմն 20%-ի չափով, կամ 25%-ի չափով, որոնք շատ ուշի-ուշով հետևում են, այսպես կողմ են, բայց չեն դուրս գալիս այդպես ակտիվ պայքարի։ Եվ կա իհարկե մյուս էլի 20%-ը, որը այսպես պլյուս մինուսով ասենք էլի, որը որ վերջին վարկյանին միացողներ են, մեր, ոչ միայն մեր, ցանկացած ժողովրդի մեջ կա, չէ՞, տեսակը, որ այնց որ ինչ-որ բան են բաժանում, ասում է ես էլ շուտ գնամ, հասնեմ, հետ չմնամ, ահա, իսկ մնացյալ 50%-ը այդ ահռելի հատվածը, բոլոր նման հասարակություններում պասիվ հասարակությունն է, անհաղորդ հասարակությունն է, որը որևէ բանի չի մասնակցում, իրեն ոչինչ չի հետաքրքրում, բացի իր օրվա ինչ-որ պարզունակ կենցաղային հարցերից։ Եվ ի՞նչն է բանը, ամբողջ բանը նրանում ականում, որ անհրաժեշտ է ամեն գնով այդ լսարանային հատվածին բերել ակտիվ ընդդիմադիր դաշտ, և իր որ դա արդեն տեղի ունենում, այն ասում են վերջի վարկյանին վազողները շատ արագ միանում են և ամեն բան ավարտվում է։ Իսկ ես վստահ եմ, եթե լինի այդ ընդվզումը և ոչ թե մեկ օր, հասկանեք, օրինակ տեսեք ամսի 15-ին էլ, դա այդ օրը, այդ պահին չկարողացան իհարկե հերթական անգամ ընդդիմադիր դաշտը չկարողացավ կառավարել, որտեղ չուներ ծրագիր, իրենց համարել էր անսպասելի, և դա ուղղակի գիտեք տարօրինակ է։ Դուրս ես եկել պայքարի նման հայտ ես ներկայացրել և չունես սցենար կամ տարբերակ, որ նման սցենարով զարգացման դեպքում դու ինչ ես անելու։ Այդ դեպքում եթե չունեին ծրագիր ու սցենար, ամբողջ դիմադրություն շարժման իմաստը ո՞րն էր։ Չգիտեմ, չեմ իմանում։ Գիտեք, ես նորից, ես երբ շատ-շատ եմ քննադատել ընդդիմությանը, բայց հիմա քանի որ այսպես իրավիճակ է ստեղծվել մեր երկրում և հատկապես ունենք գլխավոր գիրագույն հրեշ, ես չեմ ուզում նորից իրենց, չգիտեմ, քննադատել, եթե հանդիպում ենք նեղ շրջանակում, դեմարդեմ, իհարկե իմ կարծիքը արտահայտում եմ, բայց որպեսի ես այլանդակության ջրաղացին ջուր չլցնենք, ես չեմ ուզի հիմա նորից քննադատական խոսք հնչեցնել ընդդիմության վերաբերյալ, առավել ևս, որ հիմա հանդես են գալիս այս միասին գաղափարով, իսկ դա նշանակում է, որ մի կողմ պետք է թողնենք այդ բոլոր տարաձայնությունները, եթե անգամ վիրավորված ենք, եթե անգամ ունենք ինչ-որ հարցեր անցյալում գործված խալների և այլնի համար, այդ ամենը հիմա մի կողմ պետք է դնենք, որտեղ այդ հիմար դատարկ քննարկումների արդյունքում այ անընդհատ հղում անելով անցյալին, դու ես էիր անում, դու էին էիր անում, մենք կորցնում ենք մեր ներկան և ապագան և մեր պետությունը։ Գին Մելիքյան, դուք, այսինքն ձեր շարժումը առաջադրեց մարդու իրավունքների պաշտպանի թեկնածու Էդգար Ղազարյանին, և մենք այս օրերին տեսնում ենք ոչ թե իշխանության կողմից քննադատություններ, այլ հենց ընդդիմության, տարօրինակերպով։ Այս իրավիճակում ինչ հույսեր կարող ենք ունենալ, երբ մենք անգամ մի մարդու իրավունքների պաշտպանի թեկնածուի շուրջ չենք կարողանում միասին լինել։ Հրան ջան, դա աշխատանք է, դա աշխատանք է, ես էլի հասկանում եմ, որ կան դեռ մարդիկ, որ չեն կարողանում իրենց վերահսկեն, կոպիտ ասած, այո, դա վերահսկելու բացակայության հետևանք է, որ դեռ չեն կարողանում այդքան խորքային հասկանալ, թե ինչ է կատարվում մեր հետ, և այդ պահին ուղղակի լռեն,
Ես կարող եմ ասել, ասենք, այո, լավ, կա որոշակի սուբյեկտիվ եւ օբյեկտիվ ինչ որ մի հիմնավորում իրենց ասացին մեջ, բայց լավ ասեցիք, եթե իշխող խմբակը անգամ քննադատություն չի հնչեցնում, արդյոք տարօրինակ չի, որ նույն ընդդիմադիր դաշտը ում կողմից առաջադրվեք այդ Ղարղազարյանը Նորից ընկել են իրար կներեք փոր են թափում եւ որևէ մեկը չի ասում ժողովուրդ մի հատ հասկացեք ինչի համար եք այստեղ հավաքվել ու ընդհանրապես դուք ինչ ֆունկցիա եք կատարում կամ դուք ինչ բան ունեք այսպես ասած կշիռ ունեք այս ամենի մեջ վերջապես մի հատ սթափվեք եւ գիտեք քննադատության մեծ մասը ցավով եմ սա ասում ուղղված է նրան որ Էդ Ղարղազարյանը, այդ նույն մարդը, որ մեզ սպիտակավորում էր, մեղադրում էր, որ մենք իշխանության հետ, չգիտեմ, այսպես ձեռք-ձեռքի տված նույն գիծն ենք պահում, հիմա այդ նույն ընդդիմությունը այսքան ամբիցիա է, էլի, եթե ձեզ քննադատել են, ուրեմն վերջ, իսկ միգուցե պետք է շնորհակալություն ասեք, որ ձեզ քննադատել են եւ փորձել են ձեզ բերեն մի դաշտ, որտեղ դուք վերջապես հասկանաք ձեր սխալները եւ դրանք այլևս չկրկնեք։ Ինչ ա նշանակում, եթե ինձ քննադատել ա, ուրեմն ինքը վատն ա, ուրեմն ես իրեն չեմ սիրում։ Էս ա մեր էս վիճակը, էլի։ Ու տենց գիտեք ամեն 5 հոգի մարդ են, 6-ը կարծիք կա։ Բոլորը, ես անցյալ օրը հայելի ակումբում այդպես էլի զրուցում էին, էլ ինչ որ մի հիմար մի այդպեսի բան գրեց եւ այնտեղ Թուրք Քոչարյանը, ասում լավ, ընկեր, ես հիմա քեզ հարց եմ տալիս։ Կոնկրետ Քոչարյանը քեզ ինչ ա արել։ Կարող ես փաստերով, ապացույցներով ասել, այ տունս քանդել է, չգիտեմ, ես արել է, ես արել է, հիմնավորված։ Լավ, ինչքան կարելի է կրկնել այդ հիմար բառերը։ Լավ, Թուրք Քոչարյանը Թուրք է, բայց Թուրք Նիկոլը, Թուրքերի Թուրք։ Նրա այդ Քոչարյան եւ Սերժի օրոք չի, որ մենք ապրել ենք խաղաղ։ Գիտեք, նորից հանկարծ որևէ մեկին չթվա, թե ես իրենց իդեալականացնում եմ, թե ես այդ բացասական բոլոր բաները իրենց օրոք եղած մոռացել եմ, իհարկե ոչ։ Բայց նորից մեր այս օրվա իրավիճակում, երբ որ մենք չունենք այլ ընտրանք, երբ որ սա մեր եղածը, այսինքն ես այսօր ունեմ բահ, ես այդ բահով պիտի իմ կռիվը տանեմ, ես չեմ կարող նստել սպասել, մինչև որ ամենաարդիական զենքը Կարող է զենքը ոչ էլ երբևէ լինի։ Ուրեմն ես այսօր ինչ հնարավորություն ունեմ, դրանով պիտի պայքարեմ։ Իսկ ես մարդկանց հետ մենք այնուամենայնիվ անցել ենք ճանապարհ, մենք իրենց գիտենք եւ թերությունները, եւ առավելությունները։ Եվ նորից այդ ամբողջ այդ բամբաս բյուրոն, որ նստած են ասի, ասեմ, ինչ որ մեկի ասածը կրկնելով, այսպես ու մենք բաց ենք թողնում ամենակարևորը, որ մենք պետականություն ենք կործում։ Իսկ այս անգամ 21-րդ դարում հավատացեք, ես Կողային կենտրոնները այս հրեշավոր մեզ այլևս թույլ չեն տալ, որ մենք հիմա 4-րդ հանրապետություն ունենանք, չենք ունենալու էլ հանրապետություն, պետություն չենք ունենալու։ Պատկերացնում եք մենք ինչ ենք արած։ Կարևորը ունենք ժողովրդավարություն, այս մասին արձանագրում էր Նիկոլ Փաշինյանը ամերիկյան հերթական համաժողովի ժամանակ եւ արդյունքները ներկայացնում Տիկին Մելիքյան։ Գիտեք, ես բազմիցս խոսել եմ, ես ինքս ասում եմ 25 տարի շարունակ շատ-շատ մոտից աշխատելով հատկապես բյուրոկրատության հետ, հատկապես Ամերիկայի միացյալ նահանգների կառույցների հետ ես հասկացել եմ, որ ժողովրդավարությունը դա իրենք վերածել են ինչ որ մի բուտաֆորիկ բանի։ Եվ դա այլևս որևէ բովանդակություն չունի, ժողովրդավարությունը իրենց համար դարձել է շատ լավ դրոշ, ուղակի դրա անվանդակ պետություն պետության հետևից քանդելու համար, իրենք դա այս վերջին 2029 տարում գիտեն քանի պետություն են ոչնչացրել ժողովրդավարության անվանդակ, եւ գիտեք իրենց ժողովրդավարությունը միայն իրեն ժողովուրդների համար է, մեր համար չի։ Իրենք մեզ համարում են ներողություն երևի կապիկներ, այսինքն ինչ որ մի, չգիտեմ, ռասա, որը որ իրենցից շատ ու շատ ավելի ցածր է եւ հետեւաբար այս ժողովրդավարությունը իրենց պատկերացրած մեր համար չէ։ Եվ ավելին ասեմ, գիտեք, ես ոչ էլ ժողովրդավարություն տեսնում եմ Ամերիկայի միացյալ նահանգներում կամ Եվրոպայում, մենք այսօր տեսնում ենք ինչ է կատարվում, այնտեղ ժողովրդավարությունը այդ լոբիստական տարբեր խմբերի միջոցով ժողովրդի ուղեղները լվանալու մանիպուլյացիաների արդյունքում հրամցվում է որպես ժողովրդավարություն, բայց վստահեցնում եմ այսօր աշխարհում որևէ տեղ ժողովրդավարություն իրական չկա։ Վերացել է, դա դարձել է ուղղակի ուտոպիա,
Եվ դարձել է բառը, որը այլևս որևէ կերպ չի համընկնում իր բովանդակության հետ։ Եվ ցավով պիտի ասեմ, գիտեք, ես միշտ ասում եմ, ասում եմ, մենք ուրիշ կոպիտ ասած իրացնելու բան չունեինք, որ այդ ժողովրդավարության վրա ենք միայն խաղում, փորձում էինք անընդհատ բան ապացուցել, որ մենք ամենաժողովրդավարն ենք, եւ արդյունքում մեր պետականությունը հասավ այս վիճակին։ Ինչու Ադրբեջանը չէր առավոտից իրիկուն այդ ժողովրդավարության բանը առաջ տանում, մոլուցկ, այսպես որպեսի դուր գար առաջադեմ արևմուտքին կամ Եվ տեսեք, այնտեղ այդ խայտառակ իրավիճակը, պատկերացնեք, բռնապետություն Բարիս Բունի մաստով եւ հորից հետո ժառանգեց գահը, որդին մինչ օրս նստած է, որևէ արդարընտրություն չի եղել, ժողովրդը բռնաճնշումների ենթարկված, խայտառակ կոռուպցիա, բայց որևէ մեկը ներառյալ այդ առաջադեմ արևմուտքը երբևէ տեսել եք, որ դրա մասին ոռնան? Իսկ մեր մոտ ինչ էին անում, հասարակ մի հատ, չգիտեմ, մեկին փողոցում հրեին, մեկ էլ տեսնում էր բոլոր դեսպանատները, այդ Եվրախորհրդի ներկայացուցչությունը, բոլոր այդ միջազգային կառույցները մի այնպիսի ոռնոց էին բարձրացնում, բայց հիմա 5 տարի էլ ինչ չեն արել այդ ժողովրդի հետ, հղի կնոջ, ասում են, վրայարդից սկսած դատարաններում մարդկանց սպանելով, 5000 երեխային մորթելով, այդ Ադրբեջանի արած բոլոր հանցագործությունները, բաուրեք, բայց մենք Ալիևին ձերբակալելու, այսպես ասած, նախաձեռնությամբ հանդես գալու փոխարեն Ռուսաստանի նախագահին ձերբակալելու մտադրություններ, ցանկություններ ունենք, անգամ քփական պատգամավոր Գագիկ Մելքոնյանն է հայտարարում, որ բայց իհարկե պետք է այդպես էլ լինի։ Ինչ կասեք այս մասին։ Գիտեք, ես նորից եմ ասում, սա աբսուրդի թատրոն է այլևս դարձել, այս մի քանի այլանդակությունները, այս փողոցից եկած շները, ներողություն, որ այսպես կոպիտ եմ ասում, բայց այլ բառ չեմ կարող իրենց մասին ասել, եւ բացի այդ էլ թրքամոլ, ծախու, ընդհանեն ասում եմ, փողի դիմաց, որ իրանց մորն էլ կծախեն, հորն էլ կծախեն, երեխային էլ կծախեն, եւ ծաղրածուն էր ամենակարևորը, քանի որ ասել եմ արդեն, որևէ մեկը հավատում է, որ Պուտինին կարող են ձերբակալել, ունի քպական պատգամավորը հավատում է։ Դե բացի այդ անմեղսունակներից, երկրորդը, որևէ մեկը հավատում է, որ Պուտինը իր ոտքով կգա Երևան եւ թույլ կտա, որ Նիկոլը իրեն ձերբակալի, հասկանում եք, դա աբսուրդ է։ Եվ բացի այդ, ես նորից այդ հատվածին, որ այդպես ուրախացել էր, հարց տվեց, հելա Ալիևը մի կողմ, Էրդոգանը մի կողմ, Ամերիկայի մարդասպան նախագահները մի կողմ, որ այդ նույն հագայդատարանը առաջինը նրան ձերբակալման մասով պետք է որոշում կայացներ, բայց մեր սահմանադրական դատարանը, այդ ուրախացողներին եմ հարցնում, ինչի վրա եք ուրախացել, որ մեր երկրում մեր սահմանադրական դատարանը որոշում է կայացրել վերջապես դավաճան Թուրքի կողմից դրած Նիկոլ Փաշինյանին ձերբակալի, Պուտինի ձերբակալելը մեզ ի՞նչ, դրա վրա ի՞նչ է ուրախացել։ Եվ առավելիվս, գիտեք, Հրանտ ջան, հիմա դրան էի ուզում գալ, տեսեք, ես սրանց այս բոլոր քայլերում միշտ ասել եմ, ես որևէ պատահականություն չեմ տեսնում, եւ ի՞նչն է ամենասարսափելին, որ այս քայլերով սրանք, այս այլանդակությունները եւ Լևոն Տեր-Պետրոսյանի ձագերը, իժերը մեզ ամեն կերպ փորձում են վերադարձնել 90-ական թվականներ, երբ ինչ էին անում նույն ձևի, ժամանակ էլ դուրս էին եկել սովետի դեմ, այդ ամբողջ իրենց քարոշությունը ուղղված էր, որ այդ պետությունը այսպես այնպես, եւ դա ինչի բերեց այդ թշնամանքը, որ մեր սահմանները փակեցին, ատոմականը փակեցին, առաջացավ էներգետիկ ճգնաժամ, տնտեսական ճգնաժամ, արդյունքում արդեն այդ պատերազմը մեր վրա կախված, եւ իհարկե հաշվարկները այդտեղ իրենք չիրականացան մեկ պատճառով, քանի որ մենք ունեինք մարդկային ռեսուրս սովետի դեռ, սովետից հետո ունեինք այդ գրագետ ազգանվեր մարդկային ռեսուրսը, եւ դա ամենը, ասել եմ եւ պիտի կրկնեմ, ում դա դուր չի գալիս ինձ համար միևնույնն է, սովետի գլխավոր գաղափարախոսություն դա հայրենիքն էր, հայրենիք, հայրենիք եւ հայրենիք, եւ դրա շնորհիվ նրանց բոլոր հաշվարկները չիրականացան, բայց նրանք այս նույն ծրագիրը այն ժամանակ էին իրականացնում, նրանք մտածում էին, որ հիմա այս ամանը կփակեն,
atomacană că cangnesnen, es haitara kiravici acum, paterazne că patatele mervzin, men că țeras panven, că veranag e verceapes, harță că luțvi, es drahta baire cansni, iren stira pe tu santa, iren în jamna carten sovetnel plus mai iezrin, amiciapes, et ambuci bani. APH տարածքի երկրների հարցերը շատ արագ կլուծեն Իրանին, չզոհացնեն ու կվերջանա։ Չստացվեց մեր ազգանվեր հատվածի շնորհիվ, այդ պրոցեսը 30 տարի շարունակվեց, մենք իհարկե գիտենք ինչ արեցինք, փոխարենը լծվեինք ամենօրյա աշխատանքի, հաղթանակից արփած, նորից մոռացանք, թե ինչ զոհաբերությունների գնով ենք այդ հաղթանակը ձեռք բերել։ Նորից այլասերվեցինք, դա մեր ազգի նկարագիրն է, գիտեք, դեռ շատ-շատ մեր գրողներ են ասել, որ դուն հայու զավակ, երկու օր լավ ապրեցիր, մոռանում ես քո անցյալ ու վերադառնում ես նորից քո այդ արմատներին։ Հիմա ում հետ պետք է հույս կապենք։ Հիմա տեսեք, սրանք այս քայլերով անում են ամեն բան, որպեսզի Ռուսաստանին բացարձակ բացահայտ թշնամացնեն, որպեսզի արդյունքում, տեսեք արդեն, կաթնամթերքի ներկրման սահմանափակում է մեր ապրանքների վրա։ Ես չեմ զարմանա, եթե հաջորդ պահին այդ հերթերը Լարսի անցակետում հասնեն այնպիսի մի կետի, որ անգամ չգիտեմ Լարսը փակվի, այնուհետև ինչպես ասացի ատոմականը փակվի։ Մենք գիտենք այսօր, որ այս մեր քանդված բանակի և այս դավաճանները, որ նստած են և տնորինում են մեր ճակատագիրը, սրանց մնալու պայմաններում, եթե պատերազմ եղավ, ապա Սյունիքը, Ջերմուկը, ամբողջ Վայոցձորի հատվածը սրանք կտրելու են, եւ ըստ էության, եթե այն ժամանակ մենք փրկվեցինք, ասում ազգանվեր մարդկանց շնորհիվ, եւ նաեւ քանի որ մեր գլխավոր կյանքի ճանապարհը Իրանով կար եւ Իրանի գործոնը դրա համար մենք բոլորս գիտենք, չէ՞ թե դա ինչ կարևորություն ունի, դա այն ժամանակ մեր մազանոտներ, մեր կյանքի ճանապարհներ։ Հիմա եթե Սյունիք, Ջերմուկ, Վայոցձոր հատվածն էլ վերցնում են, այսպես վերջին սահմանն էլ փակվում է, վերջ։ Այսօր կառավարության նիստին Նիկոլ Փաշինյանը արձանագրեց, որ Ստեփանակերտ մեծ շեն, հին շեն ճանապարհները վերցրել են, այսպես ասած վերահսկողության տակ է նաև Գորիս Սյունիք։ Մենք արձանագրելուց բացի, երբ մեր գեներալներից Խաչատուրով Արզումանյանն էլ ձերբակալված են, կարող ենք համախմբել եւ ինչ որ կերպ այդ ճանապարհի հարցը լուծել, ինչը ձեր հայտարարության երկրորդ կետով, հա, դուք ասում եք, որ ապաշտպան ճապակով։ Մենք անպայման կարող ենք եւ պետք է, որովհետեւ ես միշտ ասում եմ, բոլոր նրանց, ովքեր որ հուսահատ են, ովքեր որ այդպես կասկածներ ունեն, եթե չկարողանան, դրա այլ ընտրանքը կլինի մեր պետականության վերջը եւ մեր վերջը։ Եթե չկա, այսինքն դու կամ պետքա պայքարես, գնաս, հասնես այդ քո նպատակին, կամ դու պետքա ավարտվես։ Հիմա պետքա ժողովրդը ինքը հասկանա, որն է ընտրում։ Եվ միշտ եմ ասել, գիտեք, մեր 19-ամյա երեխաները գնացին, նահատակվեցին, լավ, մահվանից, որ այդքան վախենում են, հատկապես նրանք, ովքեր շատ թեքիչ ապրել են, իմ նմանները հատկապես, որոնք երեխայի կորուստ են տեսել եւ դրանից հետո այլևս կյանքը որևէ իմաստ չունի, քանի որ դա ամենադաժան, ամենասարսափելի բանն է, երբ որ ծնողը շարունակում է ապրել իր զավակի կորուստից հետո։ Բայց մահվանից վախեցողներ, այսպես թե այնպես մեզ դանդաղ սպանում են, մորթում են ամենօրյա ռեժիմով։ Լավ, գոնե արժանապատիվ կերպով էլի, եթե պիտի մեռնենք, գոնե հանուն ինչ-որ մի բանի մեռնենք, լավ, այդ բոլոր ասում եմ մարդիկ ում թվում ա, թե չէ, մենք մի կերպ նորից կներեք, կպլստանք, մեզ հետ դա չի կարող տեղի ունենալ, մենք տեսանք 15 այդ զինծառայողները, որ այդ այրված մեր երեխաները, այդ սահմռկեցուցիչ տեսարանը եւ էստրո նորից լսում էի ծնողների ասուլիսը, եւ այնպեսի արդեն բաներ են ասում, որ այնտեղ ընդհանրապես, այսինքն 3 անգամ է երեխաներ շնչել եւ այնուհետեւ ընկել է այդ կոմայի մեջ ըստ էության, եւ ասում լավ, դա այդ շմոլ գազից ո՞նց կարող էր, եւ բոլորը պարտադիր չէ, որ մեկ ավելի զգոնա կարողա զարթնել, այսինքն այնտեղ ինչ որ մի զարուրելի բան ա եղել, եւ մենք արդեն գրեթե 2 ամիս անցել ա, դեռ ոչինչ չգիտենք։ Հիմա ի՞նչ եք մտածում, ժողովուրդ, մի աստված չանի, բայց կարող ա հաջորդը ձեր երեխան լինի։ Պետք է սպասեք, մինչև ամեն մեկի տուն մտնեն, մինչև ամեն մեկի տուն գա այդ դժբախտությունը, որ հետո էլ կոտրված նստեք, ասեք, լավ էս ոնց եղավ։ Մի ճանապարհ կա, ճանապարհը մեկն է, եթե մենք սրան չկանխենք, չհեռացնենք,
Ես ասել եմ եւ պետք է կրկնեմ, ես վախենամ, թե մինչեւ այս տարեվերջ մենք այլևս պետություն չունենանք։ Տիկին Մելիքյան, ինչ հեռացրեցինք, ով է գալու, այս հարցը բոլորն են, հա, տալիս, թե հիմա վստահ եմ մեր հարցազրույցի մեկնաբանություններում էլ կլինի, որովհետև հենց գալիս է միասնական թեկնածու ունենալու հարցը, այդտեղ ավարտվում է ամեն ինչ։ Հրանտ ջան, տեսեք, ես ասեմ նախ մինչ այդ ով է գալուն, ասեմ նաև, որ հիմա տեսեք, ավականո ընտրությունների մասով չէ, նորից մեր կողմից այդ ներկայացվեց, մենք ցուցակ հրապարակեցինք, թե ում ենք պատկերացնում այդ ավականո ընտրությունների որպես ընդդիմադիր դաշտի կողմից ներկայացված անձինք, իհարկե դա վերջնական ցուցակ չէ, ինչպես ասեցի, բաց է այդ հարթակը եւ շարունակական այնտեղ կարող է փոփոխություններ լինել։ Գաղափարը նորից նույնն է, եթե ստեղծվում է այնպիսի իրավիճակ, որ այդտեղ վակում է եւ մենք ոչինչ չենք անում, ապա այդ վակումը նորից լցնում են ստականքները եւ ընդհանրապես միշտ է այդպես եղել։ Գիտեք, ես ինքս կյանքում միշտ եղել եմ երթվյալ անկուսակցական։ Ես միակ կուսակցությունը, որ հարել եմ կամ եղել եմ այդ կուսակցության մեջ, միշտ ծիծաղում եմ ասում, դա եղել է հոկտեմբերի Պիոներ եւ Կոմերտական։ Վերջ, եւ ես երբևիցե նորից չեմ լինի որևէ կուսակցության անդամ, դա իմ սկզբունքն է։ Եվ մենք մեր նման մարդիկ միշտ ասել են, որ գործ ունենք, քաղաքականության մեջ մտնենք, պիտի կեղտոտվենք, գործ ունենք, բայց դրա արդյունքում այդ դաշտը լրացրել են մարդիկ, ովքեր ոչ հայրենիքի գինը գիտեն, ովքեր եկել են այդտեղ բյուջեն լափելու, մեծ մասամբ կան իհարկե բացառություններ, բայց շատ-շատ դեպքերում այնտեղ եկել են այդ դաշտը լրացրել են մարդիկ, ովքեր որևէ բան այս երկրի կամ ժողովրդի համար անելու չունեն։ Հետևաբար հիմա դա էլ պիտի փոխվի։ Հակառակը, բոլոր ազգանվեր մարդիկ պետք է գան այդ դաշտ, որպեսզի դաշտը մաքրվի եւ վերջապես պետական ապարատ մտնեն միայն այն մարդիկ, ովքեր պատրաստ են ծառայել իրենց ժողովրդին։ Ոչ թե գան, որ ուրիշտեղ աշխատանք չեն կարող գտնել, հիմա բյուջեից կգնան կսնվենք, հեշտ է տենց էլի։ Հասկանու՞մ եք։ Եվ հիմա վերադառնանք ով մենք այսպես ենք պատկերացնում, եւ ես դա նախքան միասինին միանալը իմ նաեւ տեսլականն է դա եղել անձնական, որ մենք պետք է կազմենք ստվերային կառավարության խումբ կամ անցունային կառավարություն, ինչպես կուզեք դրան անվանեք, դա անվանեք, դրա մեջ պետք է լինեն մարդիկ, ովքեր չեն արատավորված, ովքեր որ ապացուցել են իրենց կյանքով, իրենց գործունեությամբ, որ իրենք իսկապես նվիրյալ մարդիկ են, եւ ամենակարևորը ունակ մարդիկ են, գործ ունակ մարդիկ են։ Բայց այդ սցենարն էլ գործածվեցավ, Վազգեն Մանուկյանի մենք տարբերակը ունեինք ու տեսանք ինչ տեղի ունեցավ եւ կուսակցությունները ինչպես գնացին ընտրության։ Դե պետքա ժողովրդին ճիշտ ներկայացնել, դա նորից եմ կրկնում, աշխատանքի հարց է, դա ամենօրյա աշխատանքի միջոցով պիտի արվի, եւ բացի դրան ջան, այն ժամանակ ես դա նորից պետք է կրկնեմ, ասել եմ մի հարեթով, այն ժամանակ մենք դեռ այսքան արհավիրքների միջով չէինք անցել։ Այն ժամանակ դեռ մեր ժողովրդի այսքան մեծ հատված չէր արթնացել։ Հավատացեք, այսօր եթե խոսում ես, չէ՞, մարդկանցից 10 հոգուց ամենակիչը 6-7 հոգին, անկեղծ եմ ասում, դեմ ա սրանց։ Ուղղակի մարդիկ չգիտեն ինչ անել։ Ասենք, ասում են, ասեք ինչ անենք, անենք։ Հիմա այս ժամանակ ընդհանրեն, այո, պատերազմից հետո գիտեք, հələ այդքան հայտնի չէր, թե ինչ զոհեր ենք ունեցել, ինչ սցենարներ են եղել, որ այդպես համատարած դավաճանություն ա եղել, եւ բացի այդ նորից ընդդիմությունը սխալ գործեց, նախ Վազգեն Մանուկյանին որպես առաջամարտիկ կամ առաջնորդը տեղ բերել է, ես կարծում եմ, էլի սխալ որոշում էր, եթե իրենք մի քիչ երկար մտածեին, ճիշտ մարդու ընտրեին, այդ ամենը միգուցե այլ կերպ զարգանար, գումարած որ իրենք այն ժամանակ եւս ծրագիր չունեին։ Այսինքն, եթե մարդիկ եկան, ինչ են կանելու։ Եվ ասել եմ, բոլոր նրանք այդ ընդդիմադիր դաշտը եւս, որտեղ այնտեղ կան մարդիկ, որ միայն սահմանադրական ճանապարհով։ Այսօր այս ստեղծված իրավիճակում սահմանադրական ճանապարհով սրանց հեռացնել, այս բռնաբարված սահմանադրության պայմաններում, երբ որ սահմանադրական դատարանում եւս բազմած են իրենց դրած օգարշելիները, մենք ոչինչ չեն կարող անել, եւ որևէ բան չեն կարողանալու անել, ցավով եմ ասում, առանց զոհերի։ Պետք է գնալ, ոչ թե սա կոչի, որ մենք չգիտեմ դուրս գանք, ջարդենք, փշրենք, բայց միայն փողոցով կարելի է սրանց հեռացնել, ասեցի, միայն ժողովրդական
համազգային ընդվստման պարագան եւ դա կլինի օրերի հարց։ Իսկ դրա համար պետք է ժողովրդի հետ աշխատել, իհարկե շատ-շատ շտապելով, քանի որ մեր ժամանակը ոչ թե սահմանափակ այլ ավարտվելա, եւ պետք է աշխատել հատկապես գիտակից հատվածի հետ։ Այն հատվածը, որոնք որ այդպես էլ ոչինչ չեն հասկացել, նրանց վրա ժամանակ վատնել, ռեսուրս վատնել, էներգիա վատնել, դա հիմարություն է։ Ինձ երբեմն նորից ներքաշում են այդ բանի մեջ, նորից սկսում ենք դե զարթնեք, դե չգիտեմ ինչ, հետո գնում եմ տուն, ասում նարա, բայց դու քեզ արդեն խոստացել էիր, որ դու էլ այդ մասին չես անդրադառնալ, որովհետև անիմաստ է խոսել մեկի հետ, որը զավակ անգամ կորցրել, բայց ոչինչ չի հասկացել եւ դեռ մեղադրում է հներին։ Պետք է խոսենք այն մարդկանց հետ, ովքեր ամեն բան շատ լավ հասկանում են, ովքեր պատրաստ են։ Ես գիտեք, ինչի եմ այսպես ոգևորված, Ռան ջան, տեսեք, այդ երեք եմ չէ տեղադրել այդ հայտարարությունը, դուք չեք պատկերացնի, թե ինչ ահռելի քանակի զանգեր եմ ստացել եւ ինչ ոգևորություն մարդիկ, որ վերջապես, որ մենք կմիանանք, որ մենք կլինենք, որ ասեք, գաք, եկանք, առաջնորդեք մենակ, թե չգիտեմ, մի բան անենք, ազատվենք սրանից։ Դա շատ ոգևորող։ Գին Մելիքյան, զոհվածների ծնողները համախմբվեցին նաև գլխավոր դատախազի, այսպես ասած, պահանջներ ներկայացնելու շուրջ, ակցիաներ տեղի ունեցան երկար ժամանակ եւ արդյունքում Արթուր Դավթյանը հիմա Արցախում է գնացել պաշտոնի նշանակելու։ Այո, ինչ կասեք այս մասին եւ այս նոր գլխավոր դատախազից պահանջներ չկան։ Գիտեք, դե մեր պահանջը մեր բանը գործընթացքի մեջ է, ընդունել են իրենք մեր հայցը եւ այնտեղ արդեն կա դատավոր նշանակված եւ քնչական խումբ կա։ Իհարկե որևէ առաջընթաց չունենք, ես դատախազի նշանակումից հետո մենք այլևս դատախազության մոտ որևէ բողոքի ակցիա չենք արել, քանի որ սա այս Նիկոլի Գրպանի դատախազն է, թե Դավթյանից գոնե որոշ ակնկալիք ունեինք հաշվի առնելով, որ նա հին մարդ էր, ապա սրանից ասենք գնանք ինչ անենք, բայց այնպես չի, որ մենք մեր փաստաբանը ամենօրյա ռեժիմով աշխատում է այդ ուղղությամբ, որտեղ դա մեր միակ հայցը չի, մենք գիտենք ունենք նաև մեր ծորի հրետանային դիվիզիոնի այդ դրվագով դատավարություն ձերբակալված, ունենք արդեն նաև մեղադրանք առաջադրված Ջալալ Հարությունյանին, ունենք այնտեղ խարդախության այդ գործով, որ ես օրինակ իմ տղային 13 ամիս չէ գտնում եւ բոլորը ասում էին, որ երեխան ողջ է եղել մինչեւ վերջին պահը, եւ հետո ինձ այդ Վահան Շիրխանյան կոչեցալը, հավաստիացրեց, որ երեխան ադրբեջանական բանտում է եւ այլն եւ այլն։ Մի խոսքով, այդ բոլոր հարցերով մենք մեր փաստաբանների հետ շատ ամենօրյա ռեժիմով կարելի ասել աշխատում ենք, բայց ակնկալել ինչ որ մի բան սրանց իշխանության օրոք, այսինքն ոնց կարա դահի չէ մարդասպանը ինքը իրեն բացահայտի։ Հիմա նույն այդ քնիչ ազնաժողովը պատերազմի, ասենք ինչ պիտի իրանք բացահայտեն, եւ այսօր այս տականքը կանգնում է, հայտարարում է, որ այո, բանակում գործել է 5-րդ շարասյուն, դու պատկերացնում եք, առանց գետինը մտնելու, առանց ամաչելու, եւ ասենք այսքան, քանի որ արդեն այնքան աղաղակող փաստեր կան, այնքան այդ ամենը փաստարկված է, որ էլ ուր պետքա դրանից փախնեն, հիմա ինքը կանգնում է արդեն հայտարարում, պաշտոնապես, որ այո, եղել է 5-րդ շարասյուն, բայց չի ասում, որ 5-րդ շարասյունը գլխավորել է ինքը իր տիկինը եւ իրենց ոհմակը։ Եվ հիմա սրանց պայմաններում էլ եմ ասում, այսքան ակնկալենք դատախազությունից, այո, չենք դադարում պայքարելուց, այո, հետամուտ ենք մեր հայցադիմումներին, մեր բողոքին, մեր բոլոր այդ դատական գործերին, բայց սպասել սրանց օրոք ինչ-որ մի դրական արդյունքի, որ իրենք իրենց կդատապարտեն, անգամ Ջալալ Հարությունյանի չեն ձերբակալում, ավնը դնում են, որ նա վատարող չէ, ասում իսկ Արմենը Գրիգորյան վատարող չէր, իսկ Խաչատուրը վատարող չի, ի՞նչ, բայց այդպես մարդասեր եք դուք։ Օնիկա Սպալյանն էլ համագործակցում է եւ նա արդեն լավն է։ Հրան ջան, ժամանակը գալու է։ Ժամանակը գալու է, իրենք բոլորը պատասխան են տալու, որտեղ իրենք անպատիվ, առավել եւս լինելով սպա, իրենք պատիվ չունեն։ Եվ իրենց սերունդները, ասում եմ, սերնդե սերունդ պետքա այ դա որպես խարան իրեն ճակատին, որ իրենք ունակ Օնիկ Գասպարյանի սերունդն են, Դավաճան, որ իրենք Նիկոլի սերունդն են, դա պետք է այդպես ինստիտուցիոնալ կերպով մցվի
բարեհաջող ավարտենք սրանց, հերացնենք, ազատագրենք մեր երկիրը, մեր մեջ կշտկենք, հետո պիտի անցնենք դրան, որպեսզի այլևս երբևիցե այս այլանդակությունը մեր երկրում չկրկնվի։ Հաջողվում է հանրությանը շեղել Նիկոլ Փաշինյան, Աննա Հակոբյան տանդեմով, հա, ամենօրյա, չգիտեմ, մի օր աղբ են հավաքում, մի օր լուսանկարներ են հրապարակում, մի օր տերաշկի են ուտում, մի օր չգիտեմ, ձեռքի հետ էլ զոհվածների ծնողներին են դաստիարակում, թե ինչ պետք է անեն եւ երջանիկ լինելու, այսպես ասած, թեզերն են առաջանում։ Հա, բանաձևեր են առաջանում։ Ծրանով մեզ շեղում են, թե ոչ։ Անպայման, գիտեք, դա ծրագրի մի հատվածն է, դա իրեն ծրագրի կարևորագույն բաղադրիչներից մեկն է, անընդհատ դաշնետել հերթական աղբ, շեղող ինչ-որ մի ինֆորմացիա, դրա շուրջը ուրեմն մարդկան զբաղացնել և շեղել ուշադրությունը գլխավոր զարգացումներից, դա մենք տեսել ենք ես վերջին 5 տարում, բայց լավը նա է, որ արդեն շատ ու շատ մարդիկ դա հասկացել են, եթե սկզբում դա չէր ընկալվում, հիմա էդ էլ են հասկացել, էդ գործիքը եւս արդեն բացահայտված է։ Ինչ ասեմ, դրանք ազգադավ, թրքամոլ, ծախու, ինչ բառ ուզում ես ասես, սրանց ամբողջ էությունը այդ բառերը անգամ իզորու չեն ներկայացնելու, որտեղ հրեշ բառնել անգամ այլևս չի բնութագրում սրանց, որտեղ այսպիսի սառնասրտությամբ, այսպիսի ցինիզմով, ընդամենը 4.5 տարում այն երկիրը, որ արդեն թվում է, թե 1000 տարի առաջ ենք մենք այդ երկրում ապրել, բայց ընդամենը 4.5 տարի առաջ ենք այդտեղ եղել այդ իրականությունում եւ այսօր այս աղբանոցը համատարած սրանց ստեղծած, սա ուղղակի ի՞նչ կարգի պետք է դու սատանա լինես, որ երկիրդ ժողովրդիդ հասցնես այս վիճակին, մի ամբողջ ոսկե գենոֆոնդ մորթ ես, ու դեռ այդ ցինիզմով այդ տերաշկին ուտես եւ ծնողների խորտներ տաս։ Մի համատություն կլինի կարծել, որ շատ հեշտությամբ, հա, անգամ այս իշխանության հերացնելուց հետո կարող ենք ոտքի կանգնենք, վերականգնվենք եւ այլն։ Ինչ է առաջարկում ձեր շարժումը, հա, ինչ ծրագիրը լինելու եւ ում հետ ի վերջո, որովհետեւ հիմա աշխարհը շատ պարակտված է, բաժանված է եւ քաղաքականություն վարել, այսպես կոմպլիմենտար եւ այլն չի անցնելու։ Կոմպլիմենտարը ապացուցե ցավոք սրտի, որ կոմպլիմենտարությունը բերում է այսպիսի իրավիճակի, սիրախաղը բոլորի հետ, գիտեք, որտեղ չի լինի, ամենտեղ կողմնորոշում է պետք ունենալ, ամենտեղ դու պետք է կոնկրետ իմանաս ով ա քո բարեկամը, ով ա քո թշնամին, այո, հատկապես այսօրվա մեր ժամանակաշրջանում, հիմա տեսեք նորից, ովքեր բոլոր ազգանվեր մարդիկ եւ հավատացեք, այդպիսի մարդիկ կան պրոֆեսիոնալներ եւ այո, հրաշք տեղի չի ունենալու, միակ հրաշքը որ տեղի կունենա արդ, որ մենք գոնե այլևս կկանգնեցնենք այս մեքենայի, այս հրեշավոր մեքենայի ընթացքը եւ գոնե ինչ որ մի կետում մեր գահավիժումը կանգ կառնի եւ շատ արագ, եթե մենք մոբիլիզացնենք մեր բոլոր ուժերը, այդ մեր արհեստավարժ նվիրյալ մարդկանց, ապա եւ բանակցությունների շնորհիվ, չէ, այդ դիպլոմատների մեր խումբը եւ տարբեր ուրեմն սպառազինությունները ձեռբերումը, սպառազինությունների վերականգնելու բանակը կարգի բերելու, դա կարելի է շատ արագ անել։ Մենք եղել ենք դրա մեջ 90-ական թվականներին, մենք այս նույն իրավիճակում ենք եղել։ Այո, շատերն ասում են այսօր իրավիճակը այլ է, այսօր սրան հիբրիդային պատերազմներ են, այսօր բոլորովին ուրիշ, էլ դու չես կարող գնալ հասարակ զենքով, ոչ, եւ այո, որ որոշ բաներ տարբեր են, բայց եւ ոչ, քանի որ իրական հաղթանակը միշտ գրանցվում է տեղում գետնի վրա, դու ինչքան ուզում ես օդից ինչ ուզում ես արա, մինչեւ այնտեղ դու գետնի վրա չբերես մարդկան, չիչացնես, դու չես կարող այդ տարածքը գրավես, իսկ մենք դրա համար պիտի կանգնենք, ես օրինակ չեմ թողի, որ թուրքը գա իմ տան մեջ ապրի, մինչև վերջ պայքար կտամ դրա համար, թեկուզ մեռնելու հաշվին, բայց չեմ կարող դա հանդուրժել եւ նույնը վստահ եմ անելու են շատ ու շատ մարդիկ, ով էլ չի անի, մեկը անիմաստ մորթվելու է։ Տիկին Մելիքյան, ձեր որդին Հայկը ձեզ բերեց քաղաքականություն, իսկ ինքը հետաքրված էր քաղաքականությամբ։ Գիտեք, ես էլ հետաքրքրված չէ, Երան ջան, ուր մնաց թե ինքը, բայց կարող եմ ասել, որ այդ թավշյա կոչեցալ այլանդակությունը, որ սկսեց, եւ քանի որ ես եմ եղել նրա մայր ու ես անմիջապես հասկացա, թե ինչ հատեղի ունենում, այդ անա նորից չեմ կարողանում ներողություն եմ խնդրում, քննած անասուն բառը նշանակում է ոչ ասում,
երբ որ դա հայտարարում էր, թե սա զտարյուն հայկական հեղափոխություն, այսին ժամանակ արդեն գիտեի, որ ինչա տեղի ունենում, եւ իմ երեխան էլ, գիտեք, մեկ օր նա այդ ակցիաներին չի մասնակցել, շատ ընկերներ ուներ, գիտեք, այնտեղ շատերը գնում էին ուղակի ժամանցի համար, անկեղծ ասած, կային նաեւ այդպիսիները, որ գնում էին ընկեր ընկերուհիներով, գնում էին, ուրախանում էին, գալիս էին տուն, ու չէին հասկանում, որ մասնակցում են պետականասպանության նախնական արարին, այսպես ասած, չէ, ինքը բացարձակ քաղաքականացված չէր, բայց շատ-շատ նման էր ինձ, խառնվածքով, իր համարձակությամբ, իր հայրենասիրությամբ։ Գիտեք, ինձ ընկերները այնպիսի բաներ էին պատմում, լինել մինուճար երեխա, շատ լավ պայմաններում մեծացած երեխա, հենց այնտեղ տղաները ասում էին, նայրածուծա, մենք ավելի դժվար էինք ծառայում, քան հայկը, եւ ասում էին, ինքը միշտ ասում էր, բա մեր երկրի համար, ու իմ համար զարմանալի, որտեվ ես ըստ էության այդ կողմը իմ երեխայի չեմ ճանաչել, մտածում դե հիմա 18-19 տարեկան էլ, ինչ հայրենիք էլ, դա մի քիչ ուրիշ վիճակ է, ամենը գալիս է ավելի հասունացման նաև հետ, բայց այդպիսի տեսակ էր, ու ես մի փոքր առաջացրություն էինք ձեր գործընկերուհու հետ, ես նորից պետք է ասեմ, ես իրենց հերոս չեմ համարում, ես դա համարում եմ բնական, այսինքն իրենք չէին ընտրել գնալ, մեռնել, հերոսանալ, ուղղակի այդ պահին առավելևս ես խունտայի գալու արդյունքում է ստեղծված իրավիճակում, իրենք մինչև վերջ կանգնել են իրենց երկրի համար, եւ դա բնական է, այսօր կան մարդիկ, գիտեք, ինձ ասում են, նաեւ ընկերներ ունեմ, ասում են, դե մենք չենք գնում մեր երկրից այս կամ բանից հետո, ասում զարմանա, մեծ բան է կանում, մեծ հերոսություն է, հա էլի, շատ մեծ բան է կանում, որ չեք հեռանում ձեր երկրից, ինչ անենք դրա համար, ծափարիք ձեզ, նորմալ է, որ չես հեռանում քո երկրից, նորմալ է, որ կանգնում ես քո երկրի համար, բա ով պիտի կանգնի քո երկրի համար, որտեղ եթե դու վաղը երկիր չունեցար, ով ես դու լինելու, մի վարկյան թող պատկերացնեն մարդիկ, եթե չունեցան երկիր, մենք ով ենք լինելու, Տիկին Մելիքյան, մեր 5000 տղաներից եթե յուրաքանչյուրի հարազատներն ու ընկերները ոտքի կանգնեն, այլևս կարիք կա սպասել, թե իշխանություն, ընդդիմություն, ինչ կանեն, եւ ուր են իրենք, ուր են այս մարդիկ, ինչու չեն համախմբվում։ Չգիտեմ, Հրանտ ջան, այդ հարցն եմ շատ անգամներ տվել, հատկապես իմ տղայի դասընկերներին, նաեւ զինակից ընկերներին, ովքեր ողջ են մնացել այդ երեխաների հաշվին, չգիտեմ, ես էլ չեմ հասկանում, բայց նորից, որպեսի չհուսահատվենք, ասեմ, որ բայց կան փայլում երիտասարդներ նաև, այդ անտարբեր չեմ ուզում ասել, որտեղ մենք չգիտենք էլ, այդ երեխաների մեծ մասը այնպեսի դժողքի մեջով են անցել, իրենցից շատերը ես գիտեմ այսօր ահավոր հոգեբանական խնդիրներ ունեն, գիտեք, ինքնասպանության փորձեր, շատ ա եղել, որ խոսել եմ, ասում եմ, քանի անգամ հազիվ կանխել ենք, այսինքն մարդիկ չեն կարողանում մոռանալ այդ տեսարանները, այդ մեղքի զգացումը, որ մենք ապրում ենք, իսկ այն տղերքը չկան, սարսափելի բան է, հետևաբար ինձ թվում ա ոնց որ, եւ ծնողների շրջանում, գիտեք, մի մասը ընդհանրապես լուր ա, մարդիկ տարբեր կերպ են արձագանքում ցավին, մի մասը այդպես փակվում ա իր մեջ, նեղանում ա ամբողջ աշխարհից, ոնց որ մեծ ընկոմիտասը, ինչ որ մեկը հակառակը խելագարը վիճակում սկսում ա պայքարել, օրինակ իմ տեսակը այդպիսին ա, եւ սա մեր հասարակության պատկերն ա, բայց ես այնուամենայնիվ հավատում եմ մեր վերջին խելքին, հավատում եմ, դա փորձված է, դարեդար հազարամյակներով փորձված է, որ այո, ցավոք սրտի մենք զարթնում ենք վերջին վարկյանին, ամենաօրհասական պահին, բայց եթե զարթնում ենք, իշենք սարդարապատը, եւ անպայման նման իրավիճակներում նորից պետք չի հուսահատվել ու ասել, այն ժամանակ ունեին գարեգին նշտե, իսկ հիմա չունեն, կլինեն, կունենան նորից, բնությունը, պետությունը, երկիրը, ժողովուրդը, ազգը, չգիտեմ, տիեզերքը, այդ պահին սենց ծնում ա, մեկ էլ տեսնում ես մի այնպիսի շրջադարձ ա լինում, որ ինքդ ես զարմանում, բայց դա լինելու ա, եւ եթե ես դրան չհավատամ, Հրանտ, ես ուղղակի ասում, մեկ օր անգամ չեմ ապրի, ես դրանով եմ այսօր ապրում, որ գոնե իմ երեխայի երկիրը, իմ երկիրը, բայց այն երկիրը, որ նաեւ հիմա այդ հողում իմ երեխայի արյունն էլ կա, իմ երեխան զոհվել ա հանուն այդ երկրի, ես չեմ կարող հիմա
իմ մինուճար երեխային տվել եմ, իմ մինուճար երկիրն էլ չեմ կարող տալ, ուրիշ չունեմ, եւ մինուճար երեխայը երկիրս էլ է մինուճար, էլի իմ երեխանը։ Ու վերջ, եթե հիմա յուրաքանչյուրը այդպես մտածեն ու ասում սա թող չընկալեն որպես վայ, այսպես պաթոս, չէ, այդպես սա, այդպես եմ զգում, եւ վստահ եմ, որ շատ ու շատ մարդիկ են այդպես զգում, եւ այսօր շատ ու շատ մարդիկ հասկացել են այս հրեշների ծրագիրը, եւ ինձ թվում է այս գարնանգալով նաեւ մարդկանց արյունը իհարկե կշարժվի, չնայած այս սարսափելի դեպրեսիային, քանի որ տեսնում ենք հարվածները ամենօրյա ծրագիր իջեցնում են մեր գլխին, բայց մենք կզարթնենք ու ամեն ինչ լավ կլինի, ես հավատում եմ։ Այս լավատեսությամբ էլ ավարտենք մեզ, շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։